Հոգուխորքումն իսկական հեղափոխական է։ Նա ունի ասելիք եւ իր ասելիքը տեղ հասցնելու համար ընտրում է բավականին պրովոկացիոն ճանապարհներ։ Սակայն իրականում դիմակի ետևում թաքնված է շատ բարի եւ մեղմ սիրտ ունեցող մարդ։ Իմ այսօրվա հյուրն է Սուրեն Շահվերդյանը եւ նրա որդին՝ Վահեն։ Բարի երեկո Սուրեն, բարի երեկո Վահե, անչափ շնորհակալ եմ, որ այսօր իմ սպիտակ անկյունում եք, ես նկատեցի, որ դուք անգամ համապատասխան dress code եք պահպանել, ինչի համար շատ, շատ շոյված եմ։ Բարի երեկո, շնորհակալություն հրավերի համար, դե միանշանակ, երբ որ ինչ-որ մի տեղ գնում ենք, փորձում ենք հետարքիր լինել, երբ որ դուրս ենք գալիս տնից, մեր բակում աղջնակ կա, որը Վահի հետ ընկերություն է անում, այդ աղջիկնակը մեզ տեսավ եւ ասեց՝ «Վայ, երկուած Սուրենն է այսօր»։ Հաճախ եք նման փորձեր անում, այսինքն համապատասխան հագնվում Վահե ջան, թե՞։ Այդպես շատ են եղել, բայց այս անգամ հատուկ սենց հագնվեց։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ։ Սուրեն, երբ պատրաստվում ենք հաղորդմանը, հասկացանք, որ դու այդքան էլ շատ հարցազրույցներ չունես։ Ինքդ բոլորին կարծես թե անկեղծ զրույցի մարտահրավեր ես նետում, բայց ինքդ բավականին ժլատ ես, եթե կարելի է այսպես ասել այդ հարցում։ Եթե նկատել ես, նաև իմ հաղորդումների շրջանակներում ես կադրում Երևալ շատ չեմ սիրում։ Չգիտեմ դա ինչից է, բայց իսկապես կադրում Երևալ չեմ սիրում, ավելի շատ նախընտրում եմ լինել կադրից դուրս։ Երևի դա մասնագիտության հետ կապված է, որովհետև թատրոնում էլ, չէ՞, իմ առաջին մասնագիտությունը եւ հիմնական մասնագիտությունը ռեժիսուրան է։ Ռեժիսորը չի Երևում ոչ մի կերպ, երևի դրա հետ է կապված, բայց ունեցել եմ հարցազրույցներ այն պահին, երբ որ ես կարիք ունենում եմ եւ ասելիք ունեմ եւ լրագրողները զգում են, որ ուշադրության կենտրոնում եմ եւ հրատապ հարցեր կան, միանշանակ հայտնվում եմ եթերում։ Դա կապված է լինում մշակութային դաշտի հետ, թատրոնի հետ։ Հիմնականում աշխատանքի հետ, ոչ անձնական կյանքի։ Անձնական կյանքի հետ էլ եղել են հարցազրույցներ եւ այդ հարցում ես ժլատ չեմ, յուրաքանչյուր հարցի պատրաստ եմ պատասխանել, խնդիր չկա եւ այսօր վառապացույց զավակից հետ եմ այստեղ։ Ինչին շատ ուրախացրել է։ Ինձ խնդրում են կնոջս հետ գալ, բայց քանի որ դեռ մենք ամուսնացած չենք, որոշեցինք, որ ավելի լավ է մեր զավակը լինի այսօր այստեղ։ Դուք դեռ ամուսնացած չեք։ Բայց պատրաստվում ենք։ Մոտ ապագայում, եթե Վահեի մայրիկը համաձայնի եւ Նարեի, ես նաեւ դուստր ունեմ, երևի կամուսնանանք, մենք ուզում ենք դա շատ օրիգինալ անել, միգուցե 10 տարի հետո, չգիտեմ, միգուցե 20 տարի հետո, երբ որ զգանք, որ պահը հասունացել է, կամուսնանանք եւ շատ կրեատիվ հարսանիքի մասին կլինի խոսքը։ Առհասարակ ասում են, որ Զաքսի այդ հաստատումը ամուսնության իրականում ամեն ինչ փչացնում է։ Դե մի բանի անունը, հա, ռուսերենում բրակ է, չէ՞, դա կոչվում։ Մի բանի անունը, որ բրակ է, կարծում եմ, այո, եւ իդեպ շատերն են ասում եւ ես էլ համոզված եմ, որ ամուսնությունը սիրո ոչ այնքան լավ շարունակությունն է եւ միգուցե ստատուս ուրիշ կերպ լինի եւ ամեն ինչ ավելի լավ։ Եկեղեցի չեք գնացել։ Ոչ։ Արի գնանք մի քիչ հետ։ Ինչպիսին էիր դու երիտասարդ ժամանակ։ Ճիշտ այնպիսի պրագմատիկ, ռեալիստ Սուրեն Շահվերդյան, թե ինչ որ մի բան, ինչ որ մի տեղ փոխվեց։ Ինչպիսին եմ ես փոքր ժամանակվանից, դժվարանում եմ հիշել, որովհետև ես իմ մանկությունը շատ լավ չեմ հիշում։ Հիշում եմ, որ թատրոնում էի։ Թատրոնում տարբեր երկրներում, իդեպ քանի որ երեխա էի, երբ որ բեմում երեխայի կարիք էր լինում, միանգամից ինձ մտցնում էին բեմ այս կամ այն ներկայացման մեջ, որպեսզի ես լինեմ։ Երեխա ժամանակս հիշում եմ թատրոնի հետ ճանապարհ օրթելիս եւ հետարքիր մանկություն էր, որովհետեւ շփվում էի այնպիսի մարդկանց հետ, ես կարծում եմ իմ եւ քո մանկությունը նման է եղել։ Բավականին։ Այո, եւ գիտես, որ արվեստագետների հետ շփվել, անընդհատ նրանց հետ ճանապարհորդել, զրուցել, ինչ-որ բաներ հասկանալ, տեսնել շատ հետարքիր է։ Ես բուրըն մանկություն եմ ունեցել եւ հետարքիր։
Նաև հետարքիր մանկություն եմ ունեցել, որտեվ տարբեր քաղաքներում եմ ապրել, փոխել եմ իմ բակը հաճախ եւ բազում ընկերներ եմ ունեցել բակում, տարբեր ընկերներ դպրոցներում եւ այլ։ Ես համարում եմ, որ իմ մանկությունը հետարքիր եղել է։ Հիմա երբ նայում ես Վահեի աչքերի մեջ, քեզ տեսնում ես։ Ինչ որ առումով այո, տեսնում եմ, բայց ես կարծում եմ, որ Վահեի մանկությունը ավելի երջանիկ է անցնում, քան իմը, որովհետև ես մեծացել եմ սովետական ժամանակաշրջանում եւ այն ժամանակ սահմանափակումներ կային։ Վահեն այսօր ազատության մեջ է եւ ազատ է մեծանում, չի զգում դիֆիցիտը, ասենք ես հիշում եմ, որ իմ արջև դրված էր լուրջ պահանջ, որ եթե դու դպրոցում քարորդում 4 կամ 5 հատ 4 ունենաս, վերջացավ, դու հեծանիվ չես ունենա։ Այսօր Վահեն, չգիտեմ, որերորդ հեծանիվն է ջարդում, հեծանիվ էլ ունի, այն ամենը ինչ եւ ոչ նախապայմաններով, որ գիտես, դու պետք է ասես, եթե ինչ-որ մի բան անես, ուրեմն ինչ-որ մի բան կստանաս։ Եվ չգիտեմ, այսօր երիտասարդները ավելի ազատ են, Վահեն ինքնուրույն կարողանում է համացանցում պտտվել եւ ստանալ իր ինֆորմացիայի չափաբաժինը։ Ի դեպ, նաեւ այո, Վահեն առարկաներ կա, որ հա սովորում է այն, ասենք, աշխարհագրություն, հա, աշխարհագրությունը, աշխարհագրություն կենսաբանություն, այո, նա սովորում է այսպես տեսնելով այս տարի, օրինակ, իր երազանքներից մեկը։ Այո, ես կուզեի, որ ինքը հենց պատմեր, ես քիչ առաջ իմացա, որ դու շատ սիրում ես ճանապարհորդել եւ հենց այս տարի իրականացավ քո երազանքներից մեկը, կպատմես մի փոքր։ Երբ որ ճանապարհորդության գնացինք, ինձ համար բոլորովին նոր էր Աթենքը, ես երբեք չէի եղել ու շատ էի ուզում լինել այնտեղ։ Հունաստանում երկու անգամ եղել եմ, Աթենքում չէի եղել։ Հա, ինձ առաջ այս տարի մանավանդ, որ ես շատ էի ուսումնասիրել հին Հունաստանը, նրանց մշակույթը, ինձ շատ հետաքրքիր էր տեսնել նրանց տաճարը, Պարթենոնի տաճարը, Ակրոպոլիսում, եւ շատ մեծ տպավորություններ ստացա Աթենքից։ Ամենամեծ տպավորությունը հենց այդ կառույցներ, ու Պարթենոնը կառուցել են դորիացիները, որոնք որ շատ հետաքրքիր ձևով են կառուցել, ներքևում հաստ են եղել սյուները, իսկ կամաց-կամաց բարձրանալով բարակել են, եւ սովորական մարդուն նայելիս կթվա մարդուն, որ ավելի բարձր է տաճարը, քան իրականում կա։ Այսպես, այսպես ինֆորմացիա շատ հաճախ ես չունեմ։ Ես կորցրել եմ իմ խոսելու ունակությունը այս պահին, եւ երբ որ նայում եմ քեզ, Վահե, հասկանում եմ, որ մեծ ապագա ունենք առհասարակ։ Վահե ջան, ինչ գույներով կկարողանաս նկարագրել քո մանկությունը, եւ արդյոք քո մանկությունն էլ անցնում է թատրոնում ճիշտ այնպես, ինչպես Գոհոր եւ նաեւ իմ մանկությունն է անցել։ Հենց որ շատ փոքր էի, թատրոնում շատ էի լինում, ու թատրոնում բոլերը ինձ ճանաչում էին, շատ ներկայացումներ էին նայել ու հետաքրքիր էին։ Ուղղակի սովորական ձևով չէի նայել, մեկ-մեկ բեմի վրայից էի թաքուն կուլիսներից նայում, մեկ-մեկ, չգիտեմ, փորձերին էի ներկա լինում, ու թատրոնն էլ ինձ դուր եկավ շատ։ Իսկ հիմա մանկությունը շատ հետաքրքիր է անցնում, քանի որ ես լինում եմ տարբեր երկրներում ու ինձ դուր է գալիս։ Ինչ գույն կտաս այդ մանկությանը։ Նարնջագույն։ Ներկայացումները, երբ որ դիտում եք, կամ օրինակ, եթե պրեմիերա է եւ Վահեն եկել է քո ներկայացումը նայելու, երկու Վահեներ, արի այդպես ասենք, ահա, հետո սկսվում է դիսկուս ձեր երեքի միջև, եւ վերջի երկու ներկայացումս Վահեն չի դիտե, Վահեն իր պապիկի ներկայացումներն է ավելի հաճախ լինում, եւ պապիկի հետ է լինում փորձերի, չգիտեմ, պապիկը սիրում է Վահեին փորձերի տանել եւ ներկայացումների, բայց այն ներկայացումները, որտեղ որ լինում է, շատ հաճախ հարցնում է այս դերասանուհին էր լավ խաղում, թե այն դերասանը, այսպիսի հարցեր ծագում են, եւ
շատ հաճախ մեր կարծիքները համընկնում են, որովհետև դե երեխաները շատ ավելի լավ են զգում ով։ Եվ շատ բան են տեսնում։ Այո, բեմում անկեղծ, ով է կեղծ, ով ինչպիսին է, ով ինչ էներգիա եւ լիցքեր ունի, շատ երեխային խապել դժվար է ավելի, քան մեծին։ Ձեր ոճը պարոն Շահվերդյանի հետ բավականին տարբեր է որպես ռեժիսոր։ Ասում են։ Դուք ընթարումներ, քննադատություններ, դու նրան, նա քեզ, շատ է լինում։ Գիտես ինչ, ես շատ հաճախ, ի դեպ հայրս շատ-շատ ավելի է թատրոնում եւ ես զարմանում եմ նրա պրեմիերաների քանակից, որովհետեւ տարեկան կարող է 2-3 պրեմիերա ունենալ տարբեր քաղաքներում, տարբեր թատրոններում։ Նրա կյանքը իսկապես թատրոն է եւ որտեղ որ իմ հայրն է, այնտեղ իսկապես թատրոն կա։ Ես միշտ բարի նախանձով եմ լցվում, որովհետև ամեն անգամ, երբ որ հասցնում եմ նոր իր ներկայացումը նայել, գնալուց առաջ մի տեսակ վախ կա։ Իմ հայրը չի կրկնվի, ինչ որ մի բանով կրկին ինձ կզարմացնի, թե ոչ։ Վերջերս 2 ամիս առաջ նրա պրեմիերային էի Արմեն Բայանդուրյանի պիեսներ, որը որ դիտել էի Վրաստանի Պետրոս Սադարյանի թատրոնի բեմադրությամբ եւ ծանոթ էի գործին, եւ այս անգամ հայրիկս էր բեմադրել, դիտես իսկապես զարմացած է եւ միանգամից Facebook-ում այսպես, հա, մի քանի տող գրեցի ներկայացման մասին, իսկապես զարմացրեց եւ դա վերջին ներկայացումն էր, որ դիտել եմ։ Ես միշտ ցանկանում եմ, որ միշտ կարողանա զարմացնել ինձ, այսինքն ես համարում եմ նրան անսպառ եւ իսկ որն էր նրա քննադատությունը քեզ, որը այսպես դաջվել է հիշողությանդ մեջ։ Կա այդպիսի բան, որ նա քննադատում է եւ հատկապես առաջին բեմադրության ժամանակ, երբ որ դա միասնական բեմադրություն էր, ինքը ներկայացման գեղարվեստական ղեկավարն էր, խոսքը տրամվայ ցանկության մասին է, այնտեղ ընդհարումներ եղան, որովհետև ես այլ կերպ էի մտածում, հայրիկս այլ կերպ, եւ այդտեղ մենք միասին ենք աշխատում։ Այնպես ստացվեց, որ ստացվեց իր ներկայացումը, այսինքն լիդերը ինքը եղավ այդ ներկայացման մեջ, ես առաջի անգամ էի փորձում մեծ բեմում ինչ-որ մի բան անել, դրանից հետո այլևս ես, միգուցե դա վախ է, չթողեցի, որ հայրիկս երբևէ փորձաշրջանում, այո, լինի հուշողի դերում կամ խորհրդվողի դերում, այդ դեպքից հետո հայրիկս միայն լինում է պրեմիերաներին։ Իսկ հետո։ Հետո լինում է խոսակցություններ, հետո լինում է քննարկում, հետո ես հասկանում եմ, որ ինչ-ինչ խորհուրդներ ճիշտ է, բայց այնուամենայնիվ երևի իմ ներքին նստած, այո, այսպես ագրեսիան չէ, այն ճշմարտությունը, որ ես ունեմ, ես փորձում եմ պահել, չեմ փոխում, մինչև այսօր ոչինչ դեռ չեմ փոխել, բայց ես շատ մեծ տեղ եմ տալիս այն մարդկանց, այդ թվում նաև իմ հայրիկին, որոնք որ ճիշտ խորհուրդ եւ ճիշտ ուղղություն են տալիս։ Ի դեպ կարող եմ ասել, որ բոլոր ներկայացումները վերջին այսպիսի հետարքիր ֆորմատ ունեն, երրորդ գործողություն ունեն, դու ներկա ես Սև բառը շոկոլադ ներկայացմանը Արամոյի եւ Յանանի Լույս Աղամբարյանի մասնակցությամբ։ Շատ լավ ներկայացում էր, իդեպ շատ ցավալի է։ Էմա Պետրոսյան իսկապես արդիական եւ հետարքիր թեմա է բարձացրել։ Մեր ներկայացումը ունի երրորդ գործողություն, ես միշտ դալիճում ասում եմ, որ այն մարդիկ, ովքեր ցանկանում են երրորդ գործողությանը մասնակից լինեմ, խնդրեմ, երրորդ գործողությունը դա քննարկումն է ներկայացման, այսինքն մենք հավաքվում ենք, իսկ հանդիսատեսը կարող է նստել եւ քննարկել, կարծիք հայտնել, մինչև Սև դարը շոկոլադ ներկայացումը, ներկայացումից հետո դերասանները գալիս էին բեմ իմ ներկայացումից հետո եւ այսպես կարողանում էին դերասանների եւ ինձ հետ շփվել, եթե փակ հարցեր են մնացել, եթե անհասկանալի պահեր կան, բացվում էին, բացահայտվում էին, եւ դրանով իսկ ներկայացումը դեպի լավն էր գնում, որովհետեւ հասկանում ենք, որ այս պահը ճիշտ չի ընկալվել, այս մեսիջը ճիշտ չի հասել, այո, հասել,
եւ փոխում ենք ներկայացում ենք։ Հիմա նույնը սև դարը շոկոլադ ներկայացման հետ է տեղի ունենում։ Մենք միշտ հավաքվում ենք գինետանը, հյուրասիրում գինի եւ այդ գինը։ Այսինքն դու բաց ես, լիովին բաց ես քննադատության համար, բայց ես լիովին բաց եմ եւ ես սիրում եմ, երբ որ ճիշտ քննադատություն է լինում։ Ես այսօր թատրոնում իդեպ քննադատության պակաս շատ կա։ Այսօր 1-2 քննադատներ կան, որ թատրոնի մարդ են, թատրոն հասկանում են։ Մնացած քննադատները այսպես քաղաքական ուղղվածություն ունեն եւ գալիս են թատրոն, եթե ինչ-որ մի բան էլ քննադատում են, դա անում են քաղաքականությունից դրդված, որ այս թատրոնի ղեկավար այսպիսին է եւ այլն։ Լուրջ պրոֆեսիոնալներ չկան։ Երբեմն հանդիսատեսը իբրապես շատ ավելի բացաչք ունի եւ շատ ավելի նկատող է, գուցե եւ, չգիտեմ։ Բայց այնուամենայնիվ այդ քննադատությունը, որը հնչում է, մի տեսակ դու թողնում ես օթում, թե հետո այդ քննադատության վրա ստեղծվում է այն, ինչ ստեղծվում է հետո։ Չէ, օթում միանշանակ չեմ թողնում, եթե ես հասկանում եմ, որ իսկապես մարդը ճիշտ է եւ նրա կարծիքը ճիշտ է, ինչ որ մի բան փոխվում է, միանշանակ փոխվում է եւ նաեւ դուլիցքեր ես տանում, հասկանում ես մարդը ինչ են ուզում տեսնել այսօր։ Ինչ են պահանջում քեզանից եւ ինչ կուզեին տեսնել։ Միանշանակ այդ շփումը էներգիա է տալիս եւ շփվողին եւ ինձ։ Ինչ շատ հետաքրքիր է, Վահե, որն է այն բնավորության գիծը, այն առավելությունը, գուցե, որ ունի հայրդ, որ կուզենայի ժառանգել, եւ որն է այն գիծը, որի հետ դու երբևէ համաձայն չես, որն է այն կետը, որտեղ դու հորդ հետ երբևէ համաձայն չես։ Իմ հայրիկը շատ մեծ կամքի ուժ ունի ու դա զգացվում է, շատ անգամներ մեզ զիջում է, բայց դերություններից այն է, որ մեկ-մեկ հասարակության մեջ մայրիկիս մեկ-մեկ կատակներ է անում, բայց մայրիկիս դուր չի գալիս, բայց իմ հայրիկը փոխվում է դեպի լավը։ Խույսեր կան ամեն դեպքում, կարծում ես։ Չէ, իմ հայրիկը միշտ լավ է եղել, ուղղակի միայն դուր չի գալիս այն, ինչ որ ասացի, ու հայրիկս առաջ է ինձնից վատ բաներն էր ասում, իսկ հիմա գովում է ինձ հասարակության մեջ ու այնպես է անում, որ ես լավ զգամ ու չամաչեմ։ Ու թատրոնում ես հպարտանում եմ իմ հայրիկի համար, որովհետև շատ հետաքրքիր բեմադրություններ է երբեմն արել ու հետո բոլորը գալիս են, գովում են հայրիկիս, ու ես երբեք հորս չեմ տեսել նվնվալուց, լացելուց կամ տրտընջալուց, ու դա ինձ դուր է գալիս։ Իսկ քո որոշումների մեջ դու ազատ ես, նա քեզ ազատություն տալիս, այսինքն դու ինչ-որ բան որոշում ես անել կամ ասել։ Չգիտեմ, մեկ-մեկ ինպես է լինում, որ լրիվ ուրիշ բան է ասում, որը ինձ դուր չի գալիս եւ ես չեմ ուզում որոշել այդպես, ինչպես ինքն է ուզում, բայց հաճախ ինքը խորհուրդներ է տալիս ինձ լավ ու դրանք իրոք օգնում են ինձ։ Սուրեն, խոսես դիգնոջդ մասին, ըստ քեզ քանի տարի եք ապրում արդեն իրար հետ։ Օ, մենք միասին ենք 94 տվից, հա, 95 տվից, 19 տարի մոտ։ 94 տվից 20, Սուրեն։ 19, 95-ից։ 95։ Ինչի ընտրեց նա քեզ, ըստ քեզ։ Դեռ նա ընտրություն չի արել։ Դեռ չի արել, կարծում եմ։ Ոչ։ Եթե ընտրություն անի, դու կիմանաս մեր սակադրության։ Գուցե դա է պատճառը, որ դու վախենում ես, որ նա քեզ չի ընտրի, եւ դա է պատճառը, որ դու դեռևս նրան առաջարկություն չես արել։ Չէ, առաջարկություն անում եմ, մերժում եմ ստանում անընդհատ։ Ասում են, որ ինձ հետ հնարավոր չէ։ Ես բարդ մարդ եմ։ Դու քեզ ասեն ռոմանտիկ պորտկումները այդքան էլ հատուկ չեն, թե։ Չէ, կարծում եմ, որ շատ հատուկ են եւ ես ինքս խառնվածքով մի տեսակ ծավառնել, թռնել սիրում եմ եւ ռոմանտիկա իսկապես սիրում եմ եւ ցավոք սրտի մեր միջավայրը, որտեղ որ մենք ապրում ենք, մեր քաղաքը, որի մասին անընդհատ երգում եւ գովերգում ենք, ռոմանտիկայից մի փոքր հեռու է հիմա այս պահին։ Ես հիշում եմ իմ ուսանողական տարիների ժամանակ ավելի ռոմանտիկ Երևան,
Այն ժամանակ որ ավելի լուրջ խնդիրներ ուներ քաղաքը, լույսի եւ տարական կենցաղային այո խնդիրներ ուներ, այդ ժամանակ մեր քաղաքը ավելի ռոմանտիկ էր, այն բուհը, որտեղ մենք սովորում ենք, միանշանակ ավելի ռոմանտիկ էր եւ հետաքրքիր, որովհետեւ հիմա առիթ ունենում եմ մտնել այդ բուհը։ Մեկ-երկու անգամ մտել եմ եւ հիասթափվել եմ, թե ինչ միջավայր է այնտեղ։ Այսինքն ամեն ինչ փոխ կապակցված է, եթե քաղաքում ռոմանտիկան քիչ է եւ այդ սև մեծ մեքենաներն են շատ եւ այն համալիրները, որտեղ որ քյաբաբ եւ խորոված են ուտում, միանշանակ ռոմանտիկան պակասում է։ Շատ սուր լեզու ունես։ Կարող եմ ենթադրել, որ դա նաև քո ինքնապաշտպանության մեխանիզմն է։ Դե երևի պետք է հոգեբաններին հարցնել։ Սուր լեզու, եթե նկատի ունես հաղորդումները, որոնք ես վարում եմ, ես եւ առհասարակ ուղղակի ցանկություն ունեմ եւ միտում կա լինել անկեղծ, փորձել իրերին իրենց անունները տալ եւ այնպես չասել, որ ամեն ինչ շատ լավ է, շատ հետաքրքիր, ամեն ինչ շատ պայծառ է, այսինքն բացահայտել նաև վատ կողմերը մարդու եւ իրականության, որպեսզի հասկանանք, որտեղ ենք թերած է եւ ինչպես կարող ենք շտկել այս կամային երևույթը։ Ես միշտ իմ խառնվածքով եղել եմ հակառակ քայլող, քամուն, հակառակ գնացող։ Այսինքն ես երբեք հարմարվող չեմ, եթե մի հարց կա, մի խնդիր կա, որ իսկապես ուզում է եւ հրատապ է եւ անարդար է, ես միշտ լրել չես կարող։ Այո, ոչ լրել կարող եմ, ոչ պասիվ մնալ, ես ինքս ակտիվ եմ իմ տեսակով եւ այս կամ այն վատ երևույթի համար լուրջ պայքարող եմ։ Վահեի մեջ ու դա տեսնում ես։ Վահեի մեջը իհարկե կա, Վահեն այսպես այնպեսի միջավայրում են մեծանում, իդեպ նաև ասեմ, որ Վահեի համար էլ է դժվար, Վահեի համար դժվար է այն բակը, որտեղ ինքը խաղում է, այն դպրոցը, որտեղ ինքը գնում է, որովհետև Վահեն ուրիշ լեզու ունի եւ Վահեն դասերակվում է այլ կերպ։ Միգուցե դա նույնիսկ վատ է, ես շատ հաճախ հասկանում եմ, որ իսկապես վատ է, այսինքն իր միջավայրում, երբ որ ինքը տղաներ կան եւ Բաքում եւ միջավայրում եւ քաղաքում, որ ինքը տեսնում է, որ այլ կերպ են, ագրեսիվ են, իդեպ խոսք ունի, ասում է, ինչ ագրեսիվ երեխաներ են, ինչ արդեն ունենում, այսպես նրա համար էլ է դժվար համակերպվել միջավայրի հետ, որովհետեւ տեսել է լավ միջավայր, խաղացել է, ասենք, Գերմանիայի ոնց է Շպիլպլաց, հա, ասենք Բաքում, եւ տեսել է, որ այնտեղ շատ ավելի խաղաղ է ամեն ինչ, երեխաները շատ ավելի խաղաղ են եւ զուսպ են, եւ ասենք որից է մի մեքենայի չի տեսել, որ ինչ որ մեկ աղբը դուրս թափի, իդեպ առաջներում համեմատում էր, ասում էր, այս քաղաքը ամենամաքուր քաղաքն է եւ այլն, եւ այլն։ Ես կարծում եմ, որ Վահեի նման, հա, անհատները, Վահեի նման երեխաները, որոնք ցավոք սրտի երևի քիչ են, կարող են այս պետությունը բարձրացնել, եւ կարող են ինչ որ մի օր, հա, երջանիկ օր կլինի, երբ որ նրանք մեծամասնություն լինեն եւ կարողանան դեպի լավը փոխել։ Նման երեխաները շատ չեն լինում, սուր են։ Վահեի համար հերոսը, հա, այսօրով է մեր հերոսը, մեր երեխաները, երբ որ զգում ես, թե նրանց համար կուրքով է, նրանց համար կուրքը այն հաստավիզն է եւ մեծ փորով տղամարդը, որի հետեւից պահակազոր է պտտվում, շքեղ մեծ մեքենաներով այս կամ այն վայրն են գնում եւ այդ երեխան հասկանում է, որ այդ նրան են ուշադրություն դարձնում եւ ձգտում է դեպի նա։ Վահեի համար եւ Վահեի օրինակները այլ են։ Ո՞վ է քո հերոսը, Վահե։ Այդ հարցին դու ինքդ քեզ համար պատասխանել ես։ Ես գիտեմ, որ դու նաեւ դաշնամուր ես նվագում եւ բավականին լավ։ Դե հերոս, ի՞նչ տեսակ հերոս նկատի ունեք։ Մեկը ու կուզես նմանվել եւ ով կարծես ինչ որ անհաս մի կուրք լինի, չնայած երևի կուրք ասելը ճիշտ չի լինի, ուղղակի օրինակ քեզ համար։ Ես ճիշտն ասած ոչ մեկին չեմ ուզում նվանվեմ, ես ուզում եմ իմը ստեղծեմ ամեն ինչ եւ չգիտեմ,
Դու քո ապագան տեսնում ես նորից բեմում, բայց որպես դաշնակահար, թե դեռևս չես կողմնորոշ։ Դե ես իմ ապագան տեսնում եմ որպես դաշնակահար, նկարիչ ու բժիշկ, բուսաբույժ, բայց չգիտեմ, հնարավոր է տարիների ընթացքում իմ ուզածը փոխվի եւ ես բոլորովին ուրիշ մասնագիտություն ընտրեմ եւ ուրիշ ապագա։ Ես ուզում եմ քեզ ասել, որ ես էլ մեր ապագան եմ տեսնում քո աչքերի մեջ։ Եվ քանի որ մեր ժամանակը սպառվում է, ես ունեմ իմ ավարտական 10 բլից հարց ուղված քեզ։ Օհ։ Իր, որը միշտ քեզ հետ է։ Իր, որը միշտ ինձ հետ է։ Երևի ցավալի է, բայց iPad-ը եւ հեռախոսը։ Ցավոք սրտի եւ ես ժամացների սիրահար եմ, միշտ իմ ձեռքին կա ժամացը, միշտ։ Իրադարձություն, որը հիմնովին փոխել է կյանքդ։ Երեխաների ծնվել է։ Մարդ, ում հետ հանդիպումը շրջադարձային է եղել քո կյանքում։ Դա մեկ մարդ չի, դա մի քանի մարդիկ են եւ դա շարունակվում է տեղի ունենալ։ Ես ինչ որ մեկի անուն չեմ կարող տալ, մարդկանց մի խումբ։ Նկար, որ երբևէ ոչ մեկին ցույց չես տվել։ Չկա այդպիսի նկար։ Ինչի մասին երբեք չես խոսում առության առջև։ Սիրո մասին։ Երբեք իմ զգացմունքների մասին չեմ խոսում եւ երբևէ չեմ խոստովանում։ Չեմ խոսում սիրո մասին, այսինքն այնպիսի մարդ չկա, որ իմ շուրթերից լսել է, որ ես քեզ սիրում եմ։ Դա միգուցե արտահայտվում է իմ հարարքների մեջ, գործողություններում եւ իմ վերաբերմունքից, բայց սիրո մասին երբեք չեմ խոսում։ Որ ժամանակաշրջանում կցանկանայիր ծնված լինել։ Ես կարծում եմ, որ այն ժամանակաշրջանը, որում ծնվել եմ, կարեւոր է եւ ի դեպ հետաքրքիր մի օր եմ ծնվել, ես իմ ծննդյան օրը որպես ծննդյանօր չեմ սիրում, բայց ես կարծում եմ, որ դրա մեջ ինչ որ մի միսիա կա եւ անելիք եւ ասելիք կա ապագայում։ Իմ ծննդյանօրը ապրիլի 24-ն է։ Տխրեցի։ Չտխրեցի, հետաքրքիր բան ասեցի, շատ գուցե եւ այո։ Վերելակի մեջ ու՞մ հետ կցանկանայիր մնալ։ Շատ արդիական է քո ներկայացման հետ։ Դե համենայն դեպս Արամոյի եւ Լուիզա Ղամբարյանի հետ միանշանակ չէի ցանկանա մնալ, Էմա Պետրոսյանի հետ կցանկանայի մնալ, որովհետեւ խոսելու շատ բան կա եւ ապագա պլաններ կան։ Այս բանը ավարտիր հետեւել արտահայտությունը։ Կյանքն ինձ համար անիմաստ կլիներ, եթե չեմ ուզում բացվել, որովհետեւ կարծում եմ շատ կիչացնեմ այն ամենը, ինչի մասին կարելի է խոսել։ Շատ եթեներ կան։ Իսկ խոսքը ստեյության շատ բաներ քեզ համար արժե զրկում է։ Այո, երբ որ արտաբերում ես, ինքը արդեն արժեքը կորցնում է, բայց իսկապես հավատացնում եմ, որ շատ եթեներ կան եւ ես ունեմ շատ կարեւոր եթեներ եւ կարեւոր մարդկանց եւ իմ կյանքում եւ ոչ միայն մարդկանց, այլ կարեւոր նպատակներ եւ ցանկություններ, որոնք վստահաբար պետք է իրականացնեմ, եթե չիրականացնեմ, կհասկանամ, որ կյանքը եւ ճանապարհը, որը որ անցել եմ, իզուր էր։ Դա դեպի աշխարհը, դեպի լավը, ոչ միայն Հայաստան, աշխարհը մարդուն դեպի լավը փոխելու երևի միսիաներից մեկն է։ Մեծ միսիա է վերցրել քեզ վրա, ծանր։ Այո, որովհետեւ յուրաքանչյուր արարող, երբ որ ինչ որ մի բանի մասին խոսում է, խոսում է, որովհետև ցանկանում է, որ այդ մարդը փոխվի դեպի լավը։ Միանշանակ, երբ որ դու ունենում ես ասմունքի երեկո եւ քո առջև նստած է հանրությունը, հասարակությունը, ինքը ինչ որ մի բան մաքրված եւ փոխված հեռանում է այդ դալիճին, այլապես կոմիսիան կատարված չի լինի։ Նույնը իմ ներկայացումները։ Եթե հանդիսատեսը եկավ, մի որոշ ժամանակ նստեց եւ ոչինչ նա մեջ չփոխվեց, մտածելու առիթ չունեցավ, այսինքն այդ կատարսիս ասածը տեղի չունեցավ, նշանակում է դու իզուր ես արել ամեն ինչ։ Եթե իմանայիր, որ կյանքի ավարտին մնացել է 90 րոպե, ինչ կանեիր։
Ես ամեն պահին մտածում եմ, որ իմ կյանքը այս այն վերջին օրն է եւ ապրում եմ այնպես, ինչպես կապրեի վերջին օրը։ Ինչ է քեզ պակասում կատարյալ երջանկության համար։ Թռնելու ունակությունը։ Իսկապես, որ տևեր ունենա այդ թռնելը։ Կատարյալ երջանիկ կլինի, եթե կարողանա այդ թռնել։ Շնորհակալ եմ ձեր ներկայության համար եւ շնորհակալ եմ Վահեի համար։ Շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ, որ մեզ հրավիրեցիք։ Այսպիսին էր Սուրեն Շահվերդյանի եւ նրա որդու Վահեի Սպիտակ անկյունը, Սպիտակ անկյունում։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։